Ռուսաստանի արտգործնախարարությունը չի բացահայտի որևէ մանրամասն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ռուսական տարբերակի մասին։ Արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան հրաժարվել է պատասխանել հարցին, մեջբերելով Ռուսաստանի նախագահի խոսքը։ Մենք կոռեկտ չենք համարում զգայուն հարցերի մի մասը դուրս բերել հանրային քննարկման, որովհետև դա կարող է վնասել բանակցային գործընթացին։ Սոչիում Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպումից բացի եղել է երեք երկրների արտգործնախարարների շփումը։ Եվ ըստ Զախարովայի այն հանդիպում անվանելը չափազանցություն է։ Это были не встречи или переговоры делегации, это были Դա չի եղել հանդիպում կամ պատվիրակությունների բանակցություններ, եղել է զրույց, շփում, դեմարդեմ երեք արտգործնախարարների մասնակցությամբ։ Եվ իհարկե այդ զրույցն ընթացել է այն բանակցությունների համատեքստում, որը վարում էին նրանց առաջնորդները։ Միացյալ Նահանգները Սոչիում երրակողմ հանդիպմանը ներկայացված չէր և դրա մասին խոսել է Վաշինգտոնի գործը չէ, հայտարարել է պետքարտուղարության խոսնակն ու հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև Վաշինգտոնի անելիքների մասին։ Մենք կանենք այն, ինչն ամենաօգտակարն ենք համարում Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատման համար։ Ուղիղ երկխոսությունը խնդիրները լուծելու և երկարատև խաղաղության հասնելու ուղին է, նշում է ամերիկացի պաշտոնյան և հավելում. Վաշինգտոնն առաջիկա ամիսներին կշարունակի Հայաստանի և Ադրբեջանի միջև միջնորդական ջանքերը։ Անի Ավետյան, ժամը 3:00-ական։